բոլորներանց, ովքեր այս պահին հեռուստաէկրանների առաջ հետևում են Արցախի հանրայինի եթերներին եւ իհարկե անհամբեր սպասում են, թե ինչ ենք այսօր առաջարկելու մենք։ Այո, ողջույն եւ ամառային այս երեկոն, ով տանն է, հավանաբար նախընտրում է իր ժամանցը Արցախի հանրայինի հետ անցկացնել, մենք ուրախ ենք, մենք այս պահին միացել ենք ձեզ խոհանոցային զրույցներն են եթերում եւ հերթական Արցախյան բաղադրատոմսն է, որին հաջորդելու է շատ հետաքրքիր հյուրի հետ հարցազրույց, այնպես որ հայգիտակ ինչ ենք սրկելու։ Ասենք, այսօր պատրաստելու ենք մոշավ լոբի։ Տարբեր բաղադրատոմսեր ունենք կանաչ լոբու, բայց այսօր բացառիկ բաղադրատոմսը, ի դեպ այն կարող ենք շատ հեշտությամբ նաև մեր ամենօրյա ճաշակ ցանկ։ Իհարկե, շատ հեշտ է, նույնիսկ պարզապես մեր մոշը խաք է, կարմիր է։ Հենց այդպես է պետք է լինի հավատացության համար։ Ոչ չթվա, որ հասածը չունեինք դրամային խաղերին։ Լոբին, գեղեցկուհի դտմիկը եւ այս ամենը արագ պատրաստելու համար պետք է գործի անցնենք, որ ոչ այդ Սյուզին կբացատրի, թե ինչ ունենք, չունենք, կտրտում ենք։ Այո, կտրտում ենք։ Ի դեպ մենք մոշավ լոբին մատուցելու ենք կարտոֆիլի պյուրեյով։ Իսկ դե ինչու այսօր որոշեցինք Արցախյան պատրաստել, հենց այնպես չէ, դրա պատճառն ունենք, որ իսկ հետո կարող ենք հետո հերթականները հասկանան, թե ինչու որոշեցինք Արցախյան բաղադրատոմս, պարզապես ինչու չէ, նաև մտածեցինք, որ այս եղանակի երկար ժամանակ է Արցախյան բաղադրատոմս չենք առաջարկում։ Այո, եւ լոբին շատ մանավ չէ։ Բայց ախր մենք այնքան լավ բաղադրատոմս ունենք մեր տատիկներից։ Այո, ես հասած նույնիսկ մտովի մտաբերեցի տատիկս շատ հաճախակի դտմով լոբի պատրաստում, բայց անկեղծ ասած մոշի հետ չէր արել, չգիտեմ, ինձ համար անձամբ։ Դե դա իմ բացահայտումներից է։ Այո, մեր ցանկացած Արցախյան ուտես նաև Արցախը ճանաչել տալու լավ միջոց է, մանավանդ Արցախ եկողը փորձում է տեղական ինչ-որ բան տվյալ երկրի ուտես փորձել, ինչու՞ չէ կարելի ռեստորաններում էլ մեր այսօր վաճաշատեսակ առաջարկել հյուրերի։ Ախր Արցախն առանց Արցախյան համի մի տեսակ այն չէ։ Ինչպես Արցախը ճանաչես կամ ինչպես համարել որ ճանաչում ես Արցախը, եթե դու չես կերել Արցախյան, որևէ այո, այո, Արցախյան, Արցախի համը։ Եվ կարծում եմ այսօրին Արցախում գտնվող զբոսաշրջիկների համար թիմ մեկ խնդիր հենց դա է։ Ճանաչել Արցախը իր տարբեր ռակուրսներից։ Իսկ նկատեցիր այս ամառ ինչքան շատ զբոսաշրջիկներ ունեցան Արցախում։ Էլ համահայկական խաղեր, էլ ֆուտբոլ, եւ ընդհանրապես լավ է, որ վերջին տարիներին Արցախ այցելողների թիվը շատանում է, կարծում եմ դա խոսում է Արցախը ներկայանալի տեսքի այսպես մասին, որ արդեն կարող ենք ամեն զարգացող տուրիզմի մասին, մեր մշակույթով, մեր կենցաղով զարմացնել, գրավել օտարերկրացներին, նաև մեր հայրենակիցներին, ովքեր կարոտով վերադառնում են Արցախ, նաև հայրենաճանաչողություն են կատարում։ Ի դեպ այսօրերին, եթե նկատել եք, ուշադրություն եք դարձրել, տարբեր շրջաններում, տարբեր բովանդակությամբ եւ ֆորմատով ճամբարներ են կազմակերպում, որոնք հնարավորություն են տալիս երիտասարդությանը համախմբել, համախմբել ոչ միայն Արցախի շրջաններից, քաղաքներից, այլ նաև Սփյուռքից։ Ի դեպ, Սյուզի, տատս երբեք լոբին դանակով չէր կտրում, մատով էր չրթացնելու, դե ես մեխանիկորեն անց այս գործողությանը, կարելի էր նաև ձեռքով, բայց ուղղակի այսինքն մի քիչ գեղեցիկ է ստացվում։ Այո, տնավարի չէ, բայց այնպես էլ մատների համն է մեջը։ Իհարկե, նույնիսկ ընթացքում կարելի է մաքրել լոբին կտրելու ընթացքում։ Ես երևի սպասեմ մի քիչ, մինչև սոխը տապակվի։ Ես ընդհատեցի քեզ, խոսում ենք զբոսաշրջիկների Արցախում տեսածի մասին, կարծում եմ շատ բաներ կա, որ կարող ենք զարմացնել դրսից եկածին։ Մեր բնությունը, մեր մարդիկ, միթե հնարավոր է թողնել այս ամենը եւ ապրել դրսում ուրիշ երկրում, ինչ ես կարծում ես։ Իհարկե, սա դե հարց է, որին չեն կարող մենք հստակ պատասխանել, չեմ կարծում թե սա շատ ցավալի հարց է, այսօր թող ինձ ներեն, բայց մի կերպ չեմ հասկանում այն երիտասարդներին հատկապես, ովքեր թողնում են Արցախը, չեն կարողանում իրենց տեղը գտնել այստեղ եւ թողնում դուրս են գալիս օտար երկիր, այդպես էլ նաև այնտեղ իրենց տեղը չգտնելու այսպես պարզորոշ հեռանկարով, ինչևէ կարծում եմ պետք է ապրել հայրենիքում, պետք է արարել, պետք է կարեցածի չափով հատիկ թողնել հայրենիքի կայացման համար։ Եթե Սփյուռքից ենք խոսում, այնպես չէ, որ մեր
արտասահմանում ապրող հայերի կամքով է, որ նրանք այսօր դրսում են ապրում, բայց լավ է այն, որ նրանք գալիս են նորից Արցախ։ Իհարկե լավ է այն, որ Արցախը չեն մոռանում, լավ է այն, որ ունեն հայրենիք, հայրենիքի մի փոքր մաս։ Եվ կարևոր լեզուն չեն մոռանում։ Ես ի դեպ նկատել եմ բոլոր սփյուռքահայ տղաները, աղջիկները, սփյուռքահայ պատանիները բավականին լավ տիրապետում են հայոց լեզուն, նշանակում են նրանք հայկական դպրոցները։ Կնշանակի հայապահպանության լավ աշխատանք է տարվում սփյուռքում, ինչը թիվ 1 խնդիրն է։ Ի դեպ 1 սոխը մենք կտրտել էինք յուրայի համար, այս մյուս սոխն էլ լոբու համար է։ Այո, իմ տախտակը դուր։ Շատ ցավոտ, շատ նուրբ, շատ բարդ թեմա է, այսպես արտահոսքը, մանավանդ երիտասարդների, որ կարծում եմ սա նաև պետական քաղաքականության պետական մոտեցման հարց է, որը պետք է ամենալուրջ ուշադրությունը այսօր ստանա։ Նույն սոցիալական բայց գիտես ինչ եմ մտածում, ինչ ես կարծում, կարելի է սրանք թողնել, թե մաքրել։ Այո, թողնենք։ Թողնենք, որտեղ շատ մաքրած է։ Այո, շատ շատ նուրբ է ինքը, կարելի է թողնել, այսպես այս չափերով կտրվի։ Հա, հա։ Եթե ինձ ինչն է մտահոգում, արդյոք մեր այսօր վահյուրը, որնի դեպ մենք այս ռոպեներին հենց այնպես չէ, որ խոսում ենք դերսում ապրողների, երկրից հեռացողների մասին, փակած ձեր շատ չբացեմ, բայց կարծում եմ այսօրվա մեր հյուրին կզարմացնենք, չէ՞, մեր խաղ մոշով եւ կարծում եմ մեր այս ընտրությունը մի փոքր կոգնի մեր հյուրին Արցախը ճանաչել մի նոր տեսանկյունից։ Այո, սա կլինի Արցախի ճանաչման կամ Արցախի արցախյան ուտեստների, արցախյան խոհանոցի ճանաչման մի փոքր այցեք։ Ուրեմն ինչ պատրաստում ենք, պետք է այդ համը շատ օրիգինալ լինի։ Եթե նկատել ես, ոչ մի համ չի կրկնվում, թեկուզ նույն ուտեստը 1000 անգամ ես պատրաստում, ամեն անգամ էլ տարբեր համեր ես ստանում։ Տեխնիկները նույնպես։ Դե, մենք արդեն ասել ենք, թե ինչից է դա, դա տրամադրությունից է։ Այո, սիրո չափաբաժնից է այդ սեզոնում, նույն լոբին կարելի է պատրաստել, ենթադրենք ամռան սկզբին մեկ այլ համ է ունենալու, ամռան վերջին մյուսը մեկ այլ, այնպես որ իդեպ մենք նաև ամեն ինչ այս կյանքում հարաբերական է։ Իդեպ մենք ունենք նաև դդմիկի պատրաստման բազմաթիվ բաղադրատոմսեր, դդմիկը հասուն վիճակում դեղին դդումն ենք պատրաստում տարբեր եղանակներով, դրա համար որոշեցինք, որ այս տարվա այս եղանակին, տարվա այս սեզոնին, ինչպես ասում են, քանի դեռ մատղաշ դդմիկի սեզոնն է, որքան հնարավոր է օգտագործել։ Այո, մանավանդ։ Ես մի փոքր նաև սխտոր կավելացնեմ սոխարացին, որը որ նախապատրաստում ենք լոբու համար, որովհետև սխտորը լոբու եւ դդումի հետ շատ լավ է։ Այո, ու նաև դդմիկը շատ դյուրամարս է, շատ հեշտ է պատրաստվում, հեշտ է գտնել շուկայում, մանավանդ այս օրերին էլ մեր գյուղացի տատիկները մայրաքաղաք են հասցնում գեղեցիկ, փարթամ, թարմ, վայ, ոչ բանջարեղեն, դդում, դդումի լոբի, կանաչեղեն, այսօր շուկայում ինչպիսի գույներ կային, ինչպիսի համեր կային, գյուղից վերված Սյուզի տարերքն է տատիկների հետ, տատիկների կողքով շրջել, հարց ու փորձ անել, հետաքրքրվել, մի տեսակ ինձ հոգնեցնում է շուկայական այդ անցուդարձը, ես խոստովանեմ, որ մայրաքաղաքի շուկայում շատ քիչ եմ լինում, նախընտրում եմ բանջարեղեն գնել հենց խանութներից, իմ նախընտրածին ձեռքով։ Որը դուք չգիտեք շուկայում կոնկրետ որ մասից կարելի է առևտուր անել։ Հաջորդ անգամ անպայման քեզ հետ եմ լինելու այնտեղ։ Հա, ուրեմն սպասենք մինչև կարտոֆիլի բուրեն։ Զարմանալին այն է, որ Արցախ եկողները առաջին նախընտրում են նաև շուկա գնալ։ Դե, ո՞տեղ գիտեն, որտեղից կարելի է ձեռք բերել Արցախի համը։ Վաճառող տիկիներն էլ արդեն վարժվել են օտարների հետ շփվելուց, գիտեն ինչպես վարվել, ինչպես առաջարկել։ Ինչ որտեղ նաև այդ շփումն է զարգացած, ինձ որ հետաքրքիր է։ Եթե առավոտյան կանուխ լինեք շուկայում, կտեսնեք, թե ամեն մեկը իր լոբին որքանով է կարևորում եւ գովազդում, իրենց գյուղի լոբին, իրենց գյուղի կանաչի։ Այո, հայկական արցախյան իսկական կոլորիտը կարելի է տեսնել հենց շուկայում։ Խոհանոցային զրույցներն էլ պակաս չեն, փորձում ենք ձեզ փոխանցել արցախյան, այնպես որ մեր ուտեստը պետք է որ
նաև ձեզ համար նորություն լինի, նրանք ովքեր մտածում են այսօր երեկոյան ինչ պատրաստել, դեռ չեն հասցել որևէ բան պատրաստել, կարող եք շատ հեշտ է, եթե տան ունեք լոբի, թե կուզ դտմիկը չլինի, ամենադժվար գտնվողը ի դեպ խաղ մոշն է, որի հեղինակը ես եմ, ասենք թե ինչպես են Ինան մոշուն ձեր, այո, մենք ասենք թե ինչպես ունացան կանուխ լույսը դեռ չբացված Ինան Արաբոյան վասկի ընթացքում, ժամը 6-ի վասկի ընթացքում ես կարողացա այս խաղ մոշը հայթայթել մայրաքաղաքի այսպես փորխոր անկյուններից, ահա մի քիչ շատ անկեղծացանք, իհարկե, ահա թե ինչի է վերում, ինչ զողողությունների է վերում մեր խոհանոց հայրենիքները, այո, մենք ձգտում ենք առավելապես ձեզ ընդհատեմ, որտեվ սոխարածն արդեն պատրաստ է, ավելացնում եմ լոբի, դու մի ընդհատիր, դու աշխատիր, ես արդեն ավարտել եմ իմ աշխատանքը, դրա համար այսքան շատ փորձում եմ խոսել իմ հեռուստադիտողի հետ, այնպես որ դու աշխատի, պատրաստի, մի փոքր ջրենք ավելացնում լոբին, մի փոքր խաշվելուց հետո նաև դտմիկներն ենք ավելացնում, որպեսզի համաչափ եփվի, ավարտվի, իսկ ես էլ կարտոֆիլից պյուրեն վերջապես պատրաստենք եւ էլ որտեղ կան այսպիսի բուրմունք քեզ օգնելու որևէ բան, դե եթե այն գլխից լիներ կհամաձայնեի, բայց դե արդեն ավարտեցի Ինա, չէ, իրականում դժվար չէ, պետք եթե կարտոֆիլը լավ է եփվում, պյուրեն հեշտ է ստացվում, ահա ասում եմ այն որտեղ կա նման բուրմունքը, արցախյան կարտոֆիլ, գյուղական այս լոբի դդում մի տեսակ ուրիշ հաճախ համոհոտ է այս պահին այս մեր խոհանոցում եւ միայն մեր հաղորդման շրջանակում։ Իտե նկատել եք մեր նկարահանումները ինչպեսի հարմարավետ խոհանոցում ենք իրականացնում, որի համար շնորհակալություն ենք հայտնում Իսրայել օրի ռեստորանին աշխատանքային հարթակ մեզ տրամադրելու համար։ Քիչ հետո նաև կավելացնենք այս մոշը եւ կանցնենք ձևավորման աշխատանքներին եւ մնում է ամենահետաքրքիր պահը, դտմիկով լոբուն պետք է ավելացնել կիսականաչ, կիսակարմիր խաղ մոշը եւ Սյուզի ասելով սա յուրահատուկ համուհոտ է տալիս, անկեղծ եմ ասում, ես առաջին անգամ եմ ես առաջին անգամ եմ նման բան անում, մի քանի հատ բայց կթողնե զարդարելու համար, այո, եւ պես ինչ գույներ, ինչ պատկերացնում եմ ինչպեսի համադրություն է լինելու, խառնում ենք եւ եւս մի քանի րոպե ու կարելի արդեն տեղափոխել ափսեների մեջ, կարեւոր է նաեւ պատրաստած գեղեցիկ մատուցել, դրա համար մեր այսօրվա կարտոֆիլի պյուրեն փորձենք ձևավոր տեղափոխել ափսեի մեջ, փոքրիկ խորամանկությունները որ անում ենք այս փոքրիկ ափսեի ամանի մեջ, լսնում ենք, լավ պնդացնում, հա, ապա տեղափոխում ափսեի վրա, փորձեմ ինչպես կստացվի, ես տերել եմ նաև լոբին, որով պիտի, որը պիտի ավելացնես, իսկ ով է ասել, որ շեֆ խոհարարների մոտ այն գեղեցիկ գործոցները միշտ հեշտությամբ են ստացվում, ամեն ինչ դժվարությամբ է տրվում, կարմիր մոշը տես ինչպեսի գեղեցկությամբ տեղափոխում ենք ափսեի այս հատված, մայր լոբին, կարծում եմ այսքանը բավարար, այո, բավական է, դու մնացած ափսեների բաժինը ավելացրու, ես արագ-արագ կանաչ ավելացնենք խառը կանաչի, ամառային ուտեստերում առհասարակ մի տեսակ ամեն ինչին, ամեն ինչի հետ էլ սազական է կանաչին, կանաչին, խառը կանաչին, ոչ եւ յուրօրինակ համուհոտ է տալիս, ինձ թվում է այսպես ռեհանով կարելի է թեման պահելու համար մի քանի մոշ այսպես դնենք կողքը եւ ռեհան իհարկե ես եւ ամեն ինչ երևակայության հարց է, այնպես որ արեք ինչպես կկամենաք, բարի հաջող, ձևավորեցինք մեր այսօրվա ուտեստը, մնում է տեղափոխվել, արդեն տեղափոխվում ենք սեղանի շուրջ եւ հանդիպում ենք մեր հյուրի հետ։
Արցախյան համերով գույներով տեղափոխվել ենք հյուրասրա եւ շտապենք ներկայացնել մեր այսօրվա հյուրին։ Այսօր մեր հյուրասրահում հյուրընկալել ենք Հայաղապոխական Դաշնակցության Երիտասարդական Միության ճամբարների խմբապետ Արամ Մանոկյանին։ Ողջույն Արամ։ Ողջույն ձեզ։ Բարով եք եկել Արցախ։ Շնորհակալություն, շնորհակալություն մանավանդես հրավերի համար, յուրահատուկս հավատքան համար։ Ժամանակ եք ունեցել ճամբարից կտրվել, այս րոպեների մեզ հետ լինել։ Սկսելու ենք մեր զրույցը Տիգրանակերտ գինով եւ ըստավանդույթի մեզ ուսումնասիրում ենք Արցախյան գինով։ Բարով տեսանք։ Տեսանք։ Կպատմեք ճամփարային ձեր այդ ծրագրի մասին։ Եվ հասարակ առաքելությունը ձեր այս անգամ Արցախ գալու։ Անպայման 1994 թվականին մեր երիտասարդական միությունը սկսեց 7 կոր ծրագիրը։ Այդ հիմնական նպատակով, որ գա Արցախ հայրենիքի տարբեր շրջաններում, բայց հիմնականում Արցախ, պատերազմից հետո վերանորոգման աշխատանքներ է տանում։ 2008 թվականից վեր արդեն այդ նույն ծրագիրը դարձել է ճամբարային բնույթ ստանձնած եւ արդեն ամեն տարի սպյուրքա հայերով մեր շրջանից արևմտյան Ամերիկայից մենք հանդես են գալի Արցախում, Հայաստանի տարբեր մարզերում, համայնքներում, որ ճամբար վարենք երեխաների համար։ Իսկ այս ճամբարային ֆորմատով հանդիպումները այցերը, ես թվում է ավելի հնարավորություն են տալիս երիտասարդների հետ շփվելու նաև, չէ՞։ Արցախցիներին ճանաչելու։ Շփումն ավելի է հեշտացնում։ Մեր արդեն 25 տարի է, չէ՞, ծրագիրը կյանքի են կոչել, եւ այդ կարխախոս է ծրագիրը այս տարվա, ասենենք 100-րդ դար կամուրջներին կերտում։ Եվ այդ կամուրջները բնականաբար համ մեր կողմը կա, համ տեղական մեր հայրենակիցների ներկայությունը, այդ շփումները, այդ մտերմությունը, գաղափարների փոխանակումը հիմնական մեր նպատակներից մեկն է ճամբարային ծրագրով, որ համ այստեղ մեր հայրենակիցները իմանան դուրսում հայեր կան, եւ համ մեր հայրենակիցները ավելի մտերմորեն շփվեն։ Այդ ինչ է տալիս այդ կապ, այդ փոխադարձ հարաբերությունը ինչ է տալիս։ Հիմա կապ ունի, օրինակ մեր խումբի մեջ հիմա ներկայիս կա 40 երիտասարդ, բաժանվել ենք երկու խումբի, մի խումբ հիմա գտնվում է Գյումրիում, մենք էլ այստեղ Արցախում։ Ամեն օր, ասենց երեխերքի մի 10-15 հատը Facebook-ում, Instagram-ով գտնում են, այդ կապերը հաստատում են, պահում են, տարիներով ընկերանում են։ Միշտ այդ կապը միշտ կա մեր ընկերների հետ, որ այստեղ ծանոթանում ենք միութենական եւ այլն կուսակցական, այդ կապերը ավելի հզորացնում ենք եւ գործ ենք տանում։ Արամ, իսկ այդ ճամփարին արձագանքողները շատ են։ Հա, մենք մեր եթե ռեսուրս Ստեփանակերտում ունեցել եք ճամփար, ավարտեցիք, հիմա Ասկերանում եք։ Երկու շաբաթ Ստեփանակերտում ճամբար վարեցինք 250 երեխայով, հիմա Ասկերանում 150 հատ երեխա կա։ Եվ իմիջիալս ավելացնեմ, որ տարբեր շրջաններից, օրինակ Լիբանանից, Ֆրանսիայից, նաև հիմա գտնվում են Արցախ, տարբեր այսպես շրջաններում, Մարտինում, Շուշիում եւ այլն։ Տեսեք, հասկանալի է պարզ է ճամբարի գոյության, ասենք, կարեւորությունը։ Այսօր ես եւ Սուզանա մինչ պատրաստում ենք, խոսում ենք դրսում ապրող, արտասահմանում ապրող հայերի մասին, այ երիտասարդով գալիս է Արցախ, ինչպեսի հոգեվիճակ է ապրում այստեղ։ Ասեմ, շատ ազդեցիկ է։ Արցախը բավականին բոլոր տեղյակեք շատ տարբերվում է Հայաստանից այդ առումով, որ այստեղի ժողովրդը տարբեր անցյալ է ունեցել, հողն ու ջուրի արժեքը միջ տարբեր է մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի համար։ Ընդհանրապես հայրենիք գալը մանավանդ առաջին անգամների համար դա շատ ազդեցիկ, շատ հուզիչ մի մոմենտ է, մի պահ է։ Եվ մեր երիտասարդները, ասենք, մենակ լավ գնահատականից ուրիշ բան ասենք չեն կարող տալ, որ ասեմ, որովհետև այնենց մտերիմ, այտենց ընտանեկան մտորդը միանգամից զգում են, որ մեր մոտ այտենց բան չկա։ Անկեղծ ասած, մենք էլ զարմանում ենք, ինչպես է ձեզ հաջողվում պահպանել հայ լեզուն։ Այո, հենց դրա մասին, այդ բացառիկ տեսակի մասին ենք նաև խոսում, որ խոսում եք հայերեն, մտածում եք հայերեն։ Տասնյակներ շարունակ այդ հայուտեսակը չի կորչում օտարության մեջ։ Եվ ենթադրում ենք, որ լայնածավալ աշխատանք է տարվում այս ուղությամբ։ Այս ուղի հայապապանումը սպյուրքի հիմնական խնդիրներից է բնականաբար։ Մեր համայնքը Լոս Անջելես մանավանդ ամենա յուրահատուկն է այդ առումով, որ ամեն սերունդից, ամեն երկրից հայեր կան, ասենց Պարսկաստանից, Լիբանանից, Հայաստանից եւ այլն։ Դա համար մի քիչ դժվար է մեր մոտ, դասական սպյուրք հասկացողության մեջ կան դպրոցներ, ամենօրյա, կիրակնօրյա, շաբաթօրյա եւ այլն, կա եգելցի միջոցով ծրագիրներ, բայց ընդհանրապես տունից է գալի։ Հիմա այս նոր տեխնոլոգիական առաջություններով application-ներ ենք փորձում բացել եւ այլն ծրագրեր գրել, որ matched-ելի լինի ցանկացած հայ երիտասարդի համար, իր լեզուն պապանի մշակույթի հետ առնչվի։ Իսկ դուք հայցելել եք հայկական դպրոցներ։ Ես այո, ես հաճախել եմ Ռոզի Վալեքս Ֆիլիպոս ազգային վարժարան։ Օտար երկրում այցելել
հայկական դպրոց շփման մեջ այդ երկրում սոցիումի մեջ կայացման առումով չի խանգարում կամ չի դժվարացնում հարաբերությունները։ Չէ, հիմնականում ոչ, ասենց այդ նույն մշակույթը, որ հանրային դպրոցներում կա, մեր դպրոցում կա, ի տարբերություն մենք ասում ենք հայկական եւ կրոնի եւ այլ տարբեր դասընթացներ, որոնք ուրիշ երեխաներ առիթը չունեն, բավարար չի լինում։ Բացահայտել եք ձեր արմատները, ինչպես ստացեց, որ ձեր Գերդաստանը հայտնվել է Ամերիկայում։ Հայ, եղեռնից հետո գնացել են տարբեր երկիներ ու կյանքի առումով մի ձև հաստատվել են Լոս Անջելես, որ հայրս եւ մայրս ծանոթացել են ու վերջնել բարձր արդեն։ Այո, անհայտ այսօր կներես, այսօր խոսում ենք, որ այսօր մեր օրեն ցավոք երիտասարդը գիտակցաբար դուրս է գալիս, լքում է հայրենիքը եւ ինչ որ բախտ փնտրում ուրիշ երկրում կամ կայանում է կամ ոչ։ Եթե Սփյուռքի պարագայում դա պարտադրված է, ապա այսօրվա երիտասարդների մոտ նիսկ ընտրության դարձ է։ Այո, գիտակցաբար թողնում գնում են, դա ցավալի է կարծում։ Հա, արդեն է դի հիմնական նյութերից է, որ մեզ շոկի մեջ է դնում, երբ որ շփում ենք այսերի ժողովրդի հետ, որովհետև այտենց ոնց որ տպավորություն կա, որ Լոս Անջելեսում կամ Սփյուռքի այլ համայնքում այսինքն ոսկե գետեր են գալի, բան, այտենց բան չկա, այսինքն ուրիշն է միշտ ուրիշ տեղ կամ ուրիշին է միշտ ավելի լավ է դնում եւ ավելի հեշտ է թվում։ Այդ որ ճունես ավելի կցանկանաս, բայց դες հաստատեմ, որ այստեղ շատ ավելի լավ է համ տնտեսական առումով, նյութական առումով եւ բնականաբար ազգային առումով։ Արամ, Արցախում եք արդեն օրեր շարունակ։ Իդեպս առաջին այցն է ձեր Արցախ, թե նախինում եք եկել։ Ամեն անգամ ինչպեսի Արցախ եք բացահայտում ձեզ համար։ Կապ ունի, օրինակ ես ազգային վարժան, որ հաճախում էի, դպրոցով եկել ենք մեր դպրոցի խումբով, այդի տարբեր այս նպատակներով, ընտանիքով շատ եմ հաճախել, մեր խումբի մեջ շատերը եկել են իրանց ընտանիքներով, ընկերներով, փորձել են կամավորական աշխատանք տանել, բայց մենք բախտավոր ենք այդ առումով, որ մեր երիտասարդական միությունը պատկանում է մի կուսակցություն, որ համահայկական է, միշտ կապեր կան, միշտ գործ կա, բնականաբար, ասես Արցախ գալու, ասես առիթները շատ են։ Այդ միտք ցակել է հաստատվել այստեղ, մնալ այստեղ։ Հա, հայրենադարձությունը մեր երիտասարդական միության ծրագրի ամենամեծ բանն է, եւ այս ծրագրի շրջանավարտները, եթե ոչ մշտական, ընդհանրապես տարիներով, ասենք, գալիս են տարբեր ծրագրերով, եթե ասենք շարունակում են, երևի ուսում են ստանում Երևանում, չեմ անում ինչ, բայց հաստատ այդ կապեր, այդ մտերմությունը, որ հաստատվի, շատ հեշտ է արդեն։ Ամեն անգամ գալով Արցախ, հասցրել եք Արցախյան խոհանոցը ճանաչել, Արցախյան տեսները համտեսել, եւ ի՞նչն է ձեզ ավելի շատ դուր եկել։ Ամեն ինչ տարբեր է այստեղ, ասենց օրինակ ձեր նույն խորովածը մեր մոտ անեք, նույնիսկ այստեղից վերցնենք, տանենք, այնտեղ միտեղ հասնենք, նույն համը չի ունենա, այստեղ օդը տարբեր է, հացը տարբեր է, բայց ջինգալով հացից իմ համար լավ բան չկա։ Սաուր կան ջինգալով հաց ուտել։ Իսկ մենք փորձում ենք այսօր ձեզ զարմացնել լոբի, թերևս փորձած կլինեք։ Կանաչ լոբի փորձել եք այսօրերին Արցախում։ Շատ համառում։ Իսկ սա կոչվում է մոշավ լոբի։ Արցախյան բարբարոն լայվ։ Իսկ Արցախում կա մի վայր, որտեղ ամեն գալով ցանկանում եք լինել։ Այո։ Դա ձերն է, այդ անկյունը ձերն է։ Ծաղկաշատ գյուղը, Ղշլաղ, որ Նիկոլ Դումանի տուն թանգարանը, այնտեղ կարամ հիմա ասեք, այնտեղ գնամ, սակյանքս այնտեղ ապրեմ։ Ինչն է խանգարում։ Դպրոց։ Ուսումս վերցնեմ, նայեք ինչ կլինի։ Իսկ հետաքրքիր է, ձեր նման մտածում են բոլոր հայ երիտասարդները ձեր միջավայրում ապրում։ Բնականաբար ոչ, այսինքն տարբեր անցյալներ ունեն, տարբեր տեղերից են գալի։ Դասյակություն նաև գուցե։ Դասյակությունը դա արդեն միշտ տարբեր է, բայց արժեքները այդ բոլոր աշխարհայացքը նույնիսկ տարբեր է, այսինքն չէ Սփյուռք բարը, երևի ավելի ճիշտ է ասենք Սփյուռքեր, որտեղ բազմազան տարբեր համայնքներ են ապրում, նույնիսկ նույն տարածքի վրա, տարբեր արժեքներով, տարբեր աշխատանքով, որ բնական բան է։ Միակ տեղը, որ կարողանանք այսպես ավելի միասնական լինենք, հայրենի հողի վրա։ Իսկ ամեն անգամ Արցախից ամեն գալով, Արցախից ինչ եք տանում ձեզ հետ։ Մեր մոտ ամեն շաբաթ համարյա մեր թերթում կարծում ենք մամուլում, տեսնում ենք, որ զինվոր է մահանում, զին Թուրքի գնդակով։ Մի բան է, որ այդ ընտանիքների հետ ծանոթանում ես, մանավանդ այս մեր վերջի այցին Քարոյա պատերազմի ընկած զինվորների տուները այցելեցինք, ցավոք շնորհեցինք իրանց տարելիցներ, մեկի ծնումներ, այտենց զգացական պահեր, ասենց չեմ անում, ինձ անձնապես հաստատ եւ մեր խմբի երեխերին հաստատ եւ ցանկացած մարդին, ասենց իրոք ազդում է այն ձևով, որ հետ երբ որ վերադառնում ենք մեր կյանքին, մի քիչ ավելի արժևորում ենք մեր ժողովրդին, ինչ որ տալիս է ամեն օր այդ մեր զինվորներին, որ ամեն օր սահմանում կանգնել են, հող են պահում։ Էդի իմ համար ամենամեծ բանն է, որ հետս կարողանամ Արցախից տանեմ տուն։ Մի քիչ անձնական հարցեր, Արամ, թերևս դուք առայժմ միայնակ եք, ուզենա՞ք Արցախը ու տեսնեմ ձեր կողքին։
նայն կսես դա դժվար է դա մեր համը հիմա էսենց հերո բան է չեմ էլ մտածում մտածում եմ ուսումս վերջացնեմ եթե ձեր մտքում կա գշլավում ապրել մանավան ճամբարային ծրագրում մեկ երիտասարդություն կյանք ձեզ համար պատկերացնում եք հենց հայկական մոդելով ընտանիք անշուշտ հա հայ օջախը ստեղծելը իմ համ կարծիքով պարտական ունի ազգային իսկ հայաստանում էլ հաճախակի եք լինում հա հայաստանում էլ ինչքան արցախին հետ կա այնքան բնականաբար հայաստանում եղել տարբեր մարզերում եւ այլն որ լավ կնի մեր սպիկերը ավելի Երևանից դուրս գտնվեն մանավանդ Արցախում բայց Եվ այս շփումը օրեցօր ավելի ամրանա, ավելի ջերմանա։ Հա, բնականաբար Facebook-ով շատ հարմար է այսպես կապերը պահել, տեսնում ես ամեն կոնգերներդ ինչ են անում, ինչպես են ապրում, իրանք էլ քեզ են տեսնում, շատ լավ է։ Դե ինչ, Արամ, շատ շնորհակալություն, որ հյուր եկաք մեզ։ Կիսվեցիք մեզ հետ, նաև մեզ հետ։ Ես կասում եմ այնինչ ծրագրել եք, այնինչ մեկնարկել եք, հաջողությամբ կփսակվի։ Սպասեք մեզ, մենք կվերադառնանք առայժմ։